Ազգային անվտանգության ծառայությունն այսօր հայտարարել է սահմանապահ զորքերում ընդունելության մասին։ Ըստ հաղորդման, ընդունվողները զինվորական ծառայության կանցնեն Զվարթնոց, Բագրատաշեն և Հայաստանի պետական սահմանի մյուս անցակետերում ենթասպայական պաշտոններում։ Կարող են դիմել մինչև 30 տարեկան իգական սեռի և պարտադիր ժամկետային զինվորական ծառայության անցած արական սեռի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Հիշեցնենք, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը 3 լրագրողների հետ ճեպազրույցում հայտարարել էր, որ Զվարթնոց օդանավակայանից ռուսաստանցի սահմանապահներին հեռացնելու հարցը լուծված է, և Երևանն ու Մոսկվան դրա շուրջ քննարկումներ չեն վարում։ ԵՏՄ-ից դուրս գալու հարց Հայաստանը չի քննարկում։ Խորհրդարանում լրագրողներին ասել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Մարիա Կարապետյանը։ Այդպիսի հարց այժմ դրված չէ, ասել է նա։ ԿՊԱ-ական պատգամավոր Բաբկեն Թունյանն իր հերթին հավելել է. ԵՏՄ-ից դուրս գալու հարցը պետք չէ հակադրել Եվրամիության շուկային ինտեգրվելու հարցին։ Մոսկվային անհանգստացնում է ապրիլի 5-ին Բրյուսելում նախանշված ՀՀ-ԱՄՆ-ԵՄ-ի երկկողմ հանդիպումը։ Նման իրադարձությունները Ռուսաստանում անհանգստություն են առաջացնում, քանի որ Միացյալ Նահանգների և Եվրամիության ներկայացուցիչները մեր գործընկերներին ուղղակիորեն ասում են, որ իրենց հիմնական ուղղությունը բացառապես Ռուսաստանի դեմ է։ Telegram-ում գրել է ՌԴ ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Ըստ Զախարովայի, նման հանդիպումներն ուղղված են ոչ թե Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության հաստատմանը, այլ Հարավային Կովկասում նոր բաժանարար գծեր ստեղծելուն, նրա խոսքով քանդելով Մոսկվայի հետ նրանց տարավոր կապերը, թուլացնելով տարածաշրջանային անվտանգության և տնտեսական համագործակցության գոյություն ունեցող մեխանիզմները։ ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը, անդրադառնալով Բաքվի նույնաբովանդակ դժգոհություններին, հայտարարել էր, որ չի կարողանում հասկանալ, թե այդ հանդիպումն ինչու կարող է էսկալացիայի բերել կամ անհանգստություն առաջացնել աշխարհի որևէ երկրի մոտ։ Բաքվից Փարիզին ուղված հերթական բողոքն է հնչել։ Ադրբեջանի պետական անվտանգության ծառայության տնօրեն Ալին Ագիևը հայտարարել է, թե Ֆրանսիան իբր Հայաստանին դրդում է հերթական պատերազմի և փորձում իրականացնել Հարավային Կովկասը մարտադաշտի վերացնելու իր ծրագիրը։ Տարածաշրջանում խաղաղությունը պահպանելու փոխարեն Ֆրանսիան զենք ու զինամթերք է մատակարարում Հայաստանին, հայտարարել են Ագիևը։ Ադրբեջանցի պաշտոնյան Ֆրանսիային մեղադրել է նաև իբր լրտեսական ցանց ձևավորելու և ի վնաս Ադրբեջանի ազգային անվտանգության գործելու համար։ Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպանը հանդիպել է Ստեփանակերտում մնացած հայ տարեց բնակիչների հետ։ Ադրբեջանական լրատվամիջոցները հայտնում են, որ Սաբինա Ալիևան հետաքրքրվել է բնակիչների իրավունքների և ազատությունների ապահովման վիճակով, տեղեկացրել օմբուդսմենի լիազորությունների մասին։ Նշենք, որ 2023 թվականի սեպտեմբերին Արցախում Բաքվի իրականացված ռազմական ագրեսիայից ու էթնիկ զտումից հետո Ստեփանակերտում մնացել են հիմնականում մի քանի հայ տարեց բնակիչներ, որոնց թիվը ըստ որոշ տվյալ չի անցնում 2 տասնյակից։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներին դրամական աջակցությունը կշարունակվի մինչև տարեվերջ։ Որոշումն ընդունվել է կառավարության այսօրվա նիստում։ Դրանից հետո ուսումնասիրություն կիրականացվի, կդիտարկվի աջակցությունը շարունակելու նպատակահարմարությունը։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ այս ընթացքում Արցախից բռնի տեղահանված 11,800-ից ավելի մարդ Հայաստանում աշխատանք է գտել։ Կրթության նախարար Ժաննա Անդրեասյանն էլ տեղեկացրել է, որ բռնի տեղահանված արցախցի երեխաների ճնշող մեծամասնությունն արդեն դպրոց է աճախում։ Բացի այդ, փոխհատուցվել է բուհերի և քոլեջների ուսանողների առաջին կիսամյակի վարձը։ Հայաստանը Եգիպտոսի աջակցությամբ շուրջ 30 տոննա մարդասիրական օգնություն կուղարկի Գազա ռազմական գործողությունների հետևանքով տեղահանված և Ռաֆահի անցակետում հաստատված ծանրագույն պայմաններում գտնվող շուրջ 1.5 միլիոն անձի համար։ Համապատասխան պայմանավորվածությունը ձեռք էր բերվել Նիկոլ Փաշինյանի Եգիպտոս այցի ընթացքում։ Օգնությունը հիմնականում ներառում է մթերք և դեղամիջոցներ։ Այդ նպատակով կառավարության պահուստային ֆոնդից ներքին գործերի նախարարությանը շուրջ 19 միլիոն դրամ է հատկացվել։ Իսկ մինչև Եգիպտոս հումանիտար օգնության տեղափոխումը կապահովի Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Անցյալ տարվա հոկտեմբերի 7-ին Իսրայելի վրա Պաղեստինյան Համասի հարձակումից և Իսրայելի ձեռնարկած լայնածավալ ռազմական գործողությունների հետևանքով ընդհանուր առմամբ շուրջ 1200 իսրայելցի է սպանվել, ավելի քան 250-ը պատանդարվել։ Պաղեստինյան կողմի զոհերի թիվը 32,000-ից ավելի է, վիրավորներինը շուրջ 75,000։
Հայաստանում 2024 թվականին խմելու ջրի սակագինը չի բարձրանա, ասվում է կառավարության այսօրվա նիստում ընդունված որոշման մեջ։ Գործադիրը 1.1 միլիարդ դրամի սուբսիդիա կտրամադրի Վեոլիա ջուր ընկերությանը, որպեսզի սպառողների համար 2024 թվականին խմելու ջրի և կեղտաջրերի մաքրման ծառայությունների սակագները մնան անփոփոխ։ 2024-ի սակագների համաձայն սոցիալապես անապահով բաժանորդների համար սակագինը կմնա անփոփոխ 180 դրամ, իսկ մյուս բաժանորդների համար 206 դրամ։